uzumem մի քիչ շոկային բան ասել, բայց դա է ճշմարտությունը, պիտի մեր հայրենակիցները սբյուրքում դա սկսեն հասկանալ վերջապես։ Իրականացվում են ինչ որ ծրագրեր Արցախում հիմա, 100 տուն են կառուցում, 1000 տուն են կառուցում, չգիտեմ։ Դարձյալ գումարներ են հատկացնում ոմանք առանձին ծրագրերի, դեպրոցների, չգիտեմ, ինչերի, ճանապարհների, ջրագծերի եւ այլն եւ համարում են, որ լավություն են անում հայրենիքին։ Դուք դրանով ալևս լավություն չեք անում հայրենիքին։ Եթե նախքինում դա լավություններ կամ պատկերացրածի մաքսիմումներ, ապա այսօր դուք դրանով անում եք վատություն, որովհետև այդ ամեն ինչը, եթե այսօր, եւ խնդրում եմ խոսքը ինձև վերջ ընկալել, եթե այսօր քաղաքական փոփոխություն Հայաստանում տեղի չունենում, և գաղափարական մտեցումը չի փոխվում երկրի ինտացքի վերաբերյալ։ Այդ ամենը Ձեր կառուցած ճրագծերը, Ձեր կառուցած տներ Արցախում, ճանապարները Հայաստանի ներ, Հայաստանի հանրապետության այլ շրջաններում, դրանք բոլորը հանձնվելու են ադրբեջանցիներին և նրան գալու են եւ տիրանանուելու են դրան։ Միակ պ, պ, իրավիճակը, որում Ձեր այդ ներդրումները Արցախի հատվածի պես Հայաստանի չեն անցնի ծշնամուն, կարող է ապահովել իշխանության փոփոխությամբ եւ Հայաստանում միակ ազգային ուժի, Իրանանում միակ ազգային ուժի ազգանյութական เบվերի իշխանության գալով։ Մենք չենք ձգտում իշխանության հանուն իշխանություն ունենալու։ Մենք բազում զերկանքներ ենք կրում հանուն այս պետության եւ ժողթի փրկության, որովհետեւ կորցանման ընդհացքի մեջ ենք։ Հետևաբար բայց սյուրքի մեր հայրենակիցները հասկանան երկու բան առաջինը իրենք իԼևս իրավունք չունեն հիաստապված լինելու իրավիճակից հայաստանից դավաճանություն գիտեք ինչ կա մենք բոլորըս ենք հիաստապված հետո зерքերես ցալած նստենք եւ ասենք չէ հիաստապված ենք այլևս ոչ մեկի չենք հավատում ոչ մի բան չենք անում հետեվեք մեզ հասկացեք մեր ծրագրերը տեսեք եւ աճակցեք մեզ բացի մեզ աճակցելուց ը զուծաբերեք ակտիվություն եւ ճնշում գործադրեք հայաստանի ռեժիմի վրա դադարեք եւ սա վերաբերում է ոչ ամբողջ սփյուռքին բնականաբար այլ առանձին խմբերի սփյուռքում եւ այդ խմբերը պիտի դադարեն հայաստանի յուրաքանչյուր իշխանության կցնել նրանց կողքը կանգնել նկարվել եւ բարի հարաբերություններ պաշտպանել համարելով որ իշխանությունը հայաստանի իշխանություններ են եւ այլն պետք է հստակ եթե դուք ձեզ համարում եք Հայ, եթե դուք մտահոգված եք Հայաստանի ճակատագրով, դուք պարտավոր եք ընդիմանալ այս թրքական ռեժիմին, Հայաստանի, Ադրբեջանի հպատակ եւ Ռուսահպատակ այս ռեժիմին, որը Հայաստանը հանձնում է mass arms հստակ ծրագրով թշնամուն։ Եվ պետք է դա դաթարել, ինչպես ասեցի, հիասթափված լինել եւ ստրեսի մեջ լինել եւ դեպրեսիայի մեջ լինել, depression-ի մեջ լինել բetskև ոդկի կաննել։ Հետևաբար, առանձջ է Հայաստանում խթանել քաղաքական փոփոխություն։ Առանձջ է բոլոր ներդրումները այսօր կատարել քաղաքական դաշտում, որբիսի նյութական ներդրումները եւ վերակառուցման ներդրումները ճանցեն ճշնամուն ինչպես անցան Արցախում։ Արցախում տասնյակ միլիարդավոր դոլարների սփյուրքի ներդրումներն անցել ճշնամուն, ընդհանmeno բանավոր պայմանավորվածությամբ այս երկրի ռեժիմի եւ ադրբեջանի ղեկավարության միջև ըndորում արցախի տարածքի մեծ մասը հատկապես կարևորագույն շրջաններից քաշաթաղը եւ բերձորը եւ քարվաճառը հանձնվել են առանց կրակոցի հանձնվել են այսպես Փաշինյանի կամքով եւ դրանք չեն գravel Ադրբեջանցիների կողմից, աշնամու կողմից եւ դրան գravelա անչափ դժվար էր լինելու եւ հիմա այդ պատճառով այսօր Հայաստանը ըստ էության չի վերահսկում Սյունիքը ըստ mm -hmm. էության, որովհետեւ Գորիս-Կապան ճանապարհը փաստացիորեն գտնվում է աշնամու վերահսկության ներքո, թեև մի հատված է, որ զուտ ֆիզիկապես իրենց վերահսկության ներքո է, բայց այս մի հատվածը ենթադրում է, որ իրենք վերահսկում են ամբողջ ճանապարհը, այդ ճանապարհը վերահսկելով իրենք վերահսկում են ամբողջ Սյունիքը։ Այսինքն Հայաստանը հանձնում է կառուցել եւ ասել եւ ես վերջերս նաեւ Հայաստանում հանդիպում եմ մի շատ հանցավոր գծի, որը պետք է դադարի ոչ միայն Հայաստանում, այլեւ Սփյուռքում։ Հայաստանում շատերը հիմա ասում են, որ իրենք չեն ուզում զዋվել քաղաքականությամբ, իրենք ապա քաղաքական են ուզում մնալ, որ իրենք այլեւս այլ։ ոչ մեկի չեն վստահում այդ mass-ը արդեն ասացի։ Սա հանցավոր անտարբերություն է։ Ի՞նչ կարելի շարունակել՝ մնալ հանցավոր անտարբեր։ Կապրկության մեկ ուղի, կապրկության մեկ ճանապարհ կափրկության 1 դեգատոմս եւ այդ քաղաքական դեգատոմսը ուղին եւ ճանապարհը այսօր ցաուկսերտի առաջարկում է միայն մեկ ուժ ցաուկսերտի որտեւ ընդամենը մեկ ուժ է իերանի շատ լինեին դա ազգային ժողովրդավարական բևերն է սատարեկ բևերին սատարեկ սպյուրքում ակտիվ եղեք որովհետեւ դուք վերջում սահմանափակվելու եք ձեր պատերին արարատին նայելով հետո դրան ավելացնելու եք, եք երևանը ապա են ավելացրելեք շուշին Եվ ինչ ենք հասնելու դրանով ողբալից երկեր երկելով եւ այլն եւ այլն։ այլ, Բավական է կափրկության ճանապարհ, բայց այդ փրկության ճանապարհը առաջարկում է միայն մեկ քաղաքական ուժ։ Սատարեք եւ եթե չcheck-ել ցանոթ check ցանոթացեք, եթե ցանոթել check, ապա եւ check-ել ուզում ցանոթանալ, ապա գոնե պայքարեք այս ռեժիմի հերացման համար եւ նախկինների չվերադarsi համար։ Եվ սփյուրքը դա կարող է անել, որովհետեւ սփյուրքը ունի մեծ պոտենցիալ։ Ես Սփյուրքը ունի նաև պարտավորություն Հայաստանի օգնելու, որովհետև Սփյուրքը ոչինչ է առանց Հայաստանի։ Սա պետք է բոլորըս հասկանանք։ Եվ Հայաստանն էլ անչափ մեծ կարիք ունի Սփյուրքի եւ Սփյուրքի օգնության այս պահին։ Դարձյալ, ոչ թե նյութական ինչ որ բաներով, այլևս, ոչ թե ինչ որ ներդրումներով, ինչ որ ծրագրերով, դրանք ամեն ինչ, այլևս արժեք չունեն եւ չեն ունենալու քանի դեռ հայաստանում այս ռեժիմը երկիրը հանձնում է ճշնամուն Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևերի YouTube-յան ալիքին